չէ, որ Արայիկ Հարությունյանի այս հակահայկեցվածքը ուղղակիորեն մաս է կազմում ներկայիս կառավարության որդեգրած այն ընդհանուր գործընթացին, որը միտված է մեր ազգային արժեքների վերջնական ոչնչացմանը։ Օգտագործելով կառավարության կորոնավիրուսի ընձեռնած սահմանափակումների հանգամանքը, կառավարության առաջարկով խորհրդարանի 79 անդամներ ի թիվս մի շարք գաղտնի որոշումների գագաթնակետը եղավ Լանզարոտե կոնֆերանսիայի ընդունումը, որը այլ բան չէ, քան արիասերվացություն, սրբապղծություն։ Այստեղ դրված է ազգային գաղափարախոսություն։